մեր վիճակը շատ վատ է, կարելի է ասել։ Թուրքը հասել է մեր դռանը։ Մեղավորը։ Մեղավորը համար առաջի թուրքը։ Նիկոլ Փաշինյանը։ Ես էլ գնացել եմ ներքի հանդը եւ տեսել եմ թուրքը ինչքան առաջ եկել, մենք ինչքան վատ շրջափակման մեջ ենք, ինչպիսի դիրքեր ա վերցրած եւ արդեն այն որ ասում ա մարդիկ շորերով են քնում, անհանգիստ են քնում, վախը մտել ա բոլորի ընտաները, այսպես չի լինի։ Երբևիցե հասակեցրեք ինչ վախին ա մասին ա խոսքը։ Բնակիչները վախենում են, մենք չենք վախենում, հերոսները չեն վախենում, բայց ազգաբնակությունը արդեն որ թուրքը քաղաքում ման ա գալիս, վախենում են իրանց երեխաներից, վախենում են իրանց անվտանգությունից։ Երբևիցե Սյունիքում այսպիսի բան չի եղել, Սյունեցի միշտ հաղթող ա եղել, Սյունեցի միշտ կարողացել ա սահման պահի, բայց այսօր մեր կառավարության, ինչ ասեմ, թույլության պատճառով հնարավոր չի, որ մեր երկրում խաղաղություն լինի, քանի որ մենք նժդեհի բանն ենք, հետնորդներն ենք, այսօր ադրությամբ մեր երկրին հարկավոր ա այնպիսի այս կառավարությունից վերցնել էստաֆետը, այդ էստաֆետը տալ այնպիսի հաղթող միասնական ուժերի ներքո ծնված այն անհատին, որ կարողանա այս երկրի այս վիճակի ժողովրդի համահավաք ուժերով բանանի, փրկի, թե չէ այս պես չի լինի։ Սա արդեն, չգիտեմ, սա դառնում ա, կներեք էլի, բանը միջազգային խաղեր են կազմակերպել, այստեղ մեր երկու ֆուտբոլիստները, որ պետք ա գնային Բաքու խաղային, իրանց անվտանգությունը չապահովեցին, իսկ մերոնք չգնացին, իսկ այսօրվա մեր իշխանությունը ապահովեց մի, այն որ ասում ա, մարդասպան, ցեղասպան թուրքի սպորտսմեններին, որ գային հասնեին մեր հայրենիք, այսպիսի միջազգային հանդիսատեսություն։ Բայց տապալվեց, գնում են հետ։ Տապալվեց, լավ են անում, որ գնում են, ավելի լավ է այդ անվտանգությունը, ով որ այդ շքախումբը կազմակերպել ա, դրանց անվտանգությունը, դրանք էլ հետը գնան Բաքու։